Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի արցախցիներ, եթերում առողջ Արցախ հեռուստանախագիծն է։ Մենք վերջին հաղորդումներում պարբերաբար փորձում ենք ձեզ բացատրել, որ անվնաս կամ մի փոքր ախտանիշը կարող է լուրջ հետևանքների առաջին դրսևորումը լինել, եթե չանուշադրության մատնել, ճիշտ ժամանակին դիմել բուժհաստատություններ, ստանալ համապատասխան խորհուրդներ և ժամանակին բուժում իրականացնել։ Այսօր որոշել ենք խոսել քթային արյունահոսության մասին, ինչու, որովհետև հաճախ արյունահոսությունը դադարեցվում է, վերանում է տվյալ սիմպտոմը և հիվանդները այլևս չեն ուզում հետագա հետազոտություններ անել, իմանալու ինչի համար է այդ պատճառը։ Նույնիսկ երկրորդ, երրորդ անգամ կրկնվելուց հետո շատ հաճախ արհամարվում է տվյալ ախտանիշը և լուրջ ուշադրություն չի դարձվում։ Այսօրվա իմ զրուցակիցը կլինի քիթկոկորթական ճաբան Լուսիկ Ստեփանյանը։ Բարի երեկո բժշկուհի, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Վստահ եմ, որ ձեզ նույնպես դիմում են, չնայած անհետաձգելի վիճակի և հաճախ հերթապահ բուժանձնակազմն է առնչվում, բայց այնուամենայնիվ հետո ստիպված եք լինում տեսնել կամ նույնիսկ անհետաձգելի ձևով կանչում եք հիվանդի մոտ քթային արյունահոսությամբ։ Ինչ է իրենից ներկայացնում, ինչ վտանգներ կարող են լինել, ինչ հիվանդությունների հետևանք կարող է լինել քթային արյունահոսությունները։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերի համար։ Քթային արյունահոսությունը ինքն իրեն համարվում է շտապ օգնություն պահանջող վիճակ և հաճախ ամբուլատորիա չեն դիմում քթային արյունահոսություն, այսինքն դա դիմում են ստացիոնար, հիվանդանոց, շտապ օգնություն կամ մեկ շտապ օգնության են կանչում։ Քթային արյունահոսության պատճառները տարբեր են, կարող են լինել տեղային և ընդհանուր պատճառներ։ Տեղային պատճառներից են քթում երեխաների մոտ հաճախ հանդիպող օտար մարմինները, օտար մարմիններից հետո անմիջապես երեխայի մոտ հայտնվում է քթային արյունահոսություն, եւ դրա համար ուզում եմ մայրերի ուշադրությունը գրավել այս ուղությամբ, որ եթե երեխայից քթից թե աննշան քանակով արյուն նկատեց, անմիջապես ստուգի օտար մարմնի առկայությունը։ Ստուգել չի նշանակում իհարկե ինչ որ գործիքով ինքնուրույն, այո, միջամտել, գոնե փոքրիկ լույսով նայելով նկատելու է, որովհետև քթամուտքում է դեռ լինում, երեխան խորը չի տանում ցավի ախտանիշից ելնելով։ Մեկ և մյուսը փոքրիկ երեխաներին հաճախակի ես միշտ խորհուրդ եմ տալիս ստուգել հայելու կամ սառը մետաղի միջոցով, անմիջապես փակ բերանով դնելով քթի դիմաց, արտաշնչած գոլորշիով կարելի է եզրակացնել փակե անցուղին թե բաց, այո, դա ամենատարական, ամենապրիմիտիվ մեթոդը։ Հաճախակի հանդիպող դեպքերից են մեծահասակների մոտ զարկերակային ճնշման բարձրացում, ու իհարկե սա համակարգային հիվանդության պարագայում։ Այս դեպքում մենք մի կարևոր հանգամանք պետք է ֆիքսենք։ Մեծահասակի մոտ, եթե կա, կամ եթե կա հարազատ, որից կարելի է հարցնել, ունի հիվանդը, պացիենտը, զարկերակային գեր ճնշում, հարցնում ենք, եթե անգիտակից է, եթե հնարավորություն չունենք, մի փորձեք անմիջապես դադարեցնել քթային արյունահոսությունը, երբեմն դա իր փրկության արյունահոսությունն է։ Արյունահոսությունների պատճառ են տրավմաները, հիվանդանոցային պատճառն ու օտար մարմին նույնպես տրավմաներին կարող ենք վերագրել, դա արդեն ակնհայտ տրավմաներ են, դա կարող է լինել իհարկե բեկորային, տարբեր պատերազմական վիճակներում, կենցաղային տրավմաները, հիվանդը որպես կանոն նշում է, ստացել եմ այս կամ այն տրավման և հարվածը։ Արյունահոսություններից են սովորական մեր գրիպի արդյունքում առաջացած լորձաթաղանթի վնասումները, ալերգիաները, վիրուսային հիվանդությունները, երկարատև քրոնիկ ռինիտները, որոնք բերում են լորձաթաղանթի վնասման։ Պատճառներից են քթի միջնապատի ծառությունը։ Ճիշտ է, երբեմն հարց է առաջանում, ինչու է քթի միջնապատի ծառությունը ինքնաբուխ արյունահոսության առաջացնում, քանի որ խանգարում է քթի մեջ օդի հոսքերը և այս կամ այն խորոչի լորձաթաղանթը մշտապես հարվածի է ենթարկվում օդի արտաքին ազդակներից և տվյալ հատվածում առաջանում է լորձաթաղանթի բարակում, անոթի բացված։ Արյունահոսությունը նշան է արյան հիվանդությունների, տարբեր տեսակի արյան հիվանդությունների, դա արդեն արյունաբանները կմանրամասնեն, այո, մակարդման համակարգներն են, դիաթեզներն են ընտեղ, ուռուցքային հիվանդություններն են տարբեր, դա նույնպես նշան է։ Արյունահոսություն վերջին շրջանում շատ նկատել ենք հիվանդների ինքնուրույն հակակովիդային բուժման նպատակով գեր քանակությամբ ասպիրինի օգտագործմամբ։
մեծ քանակությամբ։ Գրեթե երևի վերջին շրջանի յուրաքանչյուր երկրորդ տարունահոսողը օգտագործել էր ինքնուրույն որոշել օգտագործել քսարելտո, ժողովուրդ մի օգտագործեք քսարելտո ինքնուրույն, եւ իհարկե ասպիրին, այն էլ ոչ փոքր չափաբաժնով, այլ մեծ հաբերը, որոնք իհարկե լուրջ պատճառ կարող են առաջացնել։ Դե տարբեր հիվանդություն, ինֆեկցիոն հիվանդությունների ժամանակ են առաջանում արմը։ Բոլոր դեպքերում ցանկացած արունահոսության դեպքում խորհուրդ եմ տալիս դիմել բժշկի։ Ինքնուրույն ինքնաբուժությամբ զբաղվել չի կարելի։ Եթե դա իհարկե քիչ քանակությամբ 1-2 կաթիլ արունահոսություն չէ, այո, հաճախ լինում են, օրինակ, աղջիկների մոտ ցիկլի ժամանակ, որ կոչվում է վիկար արունահոսություն հասունացման շրջանում, յուրաքանչյուր ցիկլից 1 կամ 2 օր առաջ մի քանի կաթիլ արյուն գալիս է, ինքնուրույն դադարում է, այնուհետև ուշադրություն չեն դարձում, դա նույնպես ահազանգ է, խնդրում եմ անպայման պետք է դիմել բժշկի։ Ուզում եմ ֆիքսել պահվածքը հիվանդի արունահոսության ժամանակ։ Դա շատ կարևոր է, որովհետև շատ հաճախ մարդիկ թե ընդունված ավանդական կամ ոչ ավանդական միջոցներ են կիրառում եւ ել ավելի վատթարացնում վիճակը, այդ պատճառով սիրել հեռուստադիտողներ, խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը սևեռել, թե ինչպե ինչ գործողություններ պետք է կատարել, քանի որ հրատապ է արյունահոսությունը եւ պետք է ճիշտ եւ արդյունավետ բուժօգնություն, առաջին բուժօգնությունը կատարում է մարդ ինքն իրեն կամ հարազատը, այնպես որ լսում ենք բժշկին։ Նախ արյունահոսություն վերին շնչուղիներից, պարտադիր չի, որ միշտ լինի քթից, բայց հիմնականում մենք նկատում ենք քթից, երբ որ գալիս է դեպի առաջ քթի, հա, շատ հաճախ արյունահոսություն ունեն մենք քթի հետին հատվածներից, որով եւ տարբերում ենք քթի առաջային եւ հետին արյունահոսություն, որոնք դեպի ըմպան են գնում եւ մենք չենք տեսնում։ Համար առաջին համն են ուղակի ազգում, որ գործողությունը դա մարդու մարմնի դիրքն է։ Քանի որ արյունահոսությունը, արյունը վերին շնչուղիներից կարող է սպոնտան լցվել թոքեր, առաջացնել ասպիրացիա եւ հիվանդը կարող է խեղդվել, դա համար առաջինն է։ Բժշկուհի, ասում եմ, որ քթի արյունահոսության ժամանակ պետք է գլուխը բարձրացնենք վերև, եւ նաեւ ասում եմ, որ պետք է գլուխը իջեցնենք ներքև։ Ըստ ձեզ, որն է ճիշտ։ Ըստ համաշխարհային բժշկության ճիշտը գլխի դիրքը առաջ պահելն է։ Քանի որ քթից մենք ունենում ենք արյունահոսություն եւ քթից չէ, քթի առաջային կամ հետին հատվածներից, որը կարող է անմիջապես կոկորդով լցվել թոքեր, մենք պետք է դա տեսնենք։ Նախ գլխի դիրքը շատ կարևոր է մենք գնահատելու համար արյունահոսության աստիճանը, այսինքն պրոֆուզ արյունահոսությունը, թե թեթև արյունահոսությունը, երբ որ հիվանդը կուլ է տալիս, մենք երբեմն չենք կարող գնահատել ինչ քանակով արյուն է կուլ տալիս, նաև մեր միջոցառումների շտապողականությունը հասկանալու համար։ Դրա համար պետք է քիչ, շատ քիչ քանակով քիթը առաջ բերել, թող կաթա, թող տարա վերստեն որևէ շոր, բայց դրանից վախենալ պետք չէ։ Նաև ինչու տարա, որ մենք կարողանում ենք կորստի չափը գնահատել, քանակ ըստ որին մենք նշում ենք աստիճանները արյունահոսության։ Խուսափելու համար ասպիրացիայից, այսինքն շնչահեղդությունից արյունը կարող է կոկորդ գնալ, որովհետև սկզբի պահին հիվանդը գիտակից է, ցանկացած պահի կարող է հիվանդը գիտակցությունը կորցնել եւ արյունը անմիջապես լցվելով թոքիր, այսինքն կլման ակտ չունենալու պատճառով նա կարող է խեղդվել։ Հիվանդին պարտադիր պետք է նստացնել, չի կարելի կանգնած դիրք տալ, որովհետեւ արյունահոսության ժամանակ մենք ունենում ենք ճնշման անկում, իհարկե քիչ կամ շատ արյունահոսության ժամանակ, որի ժամանակ ուղղակի հիվանդը կորցնում է հավասարակշռությունը, տվյալ պահին նույնիսկ հնարավոր է չհասցնել հիվանդին բռնել, դիրք տալ, կարող է ստանալ գանգուղային, որովհետև ձևով վնասված վայր ընկնելու համար։ Հիվանդին կա կարծիք, որ պետք է տեղադրել սառույց պարանոցին։ Ես դեմ եմ այդ մեթոդին, որովհետև որևէ կերպ սառույց տեղադրելով պարանոցի հետին հատվածին մենք դեպի գլուխարյան մատակարարումը չենք պակասեցնում։ Սառույց տեղադրել քթա հիմքին, սառույց տեղադրել քթի թևերին, կարելի է սառույց տեղադրել բերանի մեջ քիմքին, որպեսզի ստորին հատվածից, դե կախված դրանից, թե մենք որտեղից ունենք արյունահոսություն։ Եթե մենք ունենք արյունահոսություն քիչ քանակով կաթիլներով, հավանաբար դա արջևի հատվածն է, նաև մենք ասում ենք կիսելբախի հանգույց, որտեղ անոթների ամենամեծ քանակն են միջնապատի արջևի հատվածում։ Այո, այդ ցանցը կարելի շատ հանգիստ ուղակի երկու թևը սեղմելով, քթի միջնապատի երկու թևերը, նույնիսկ ոչ ավելու աստիճան, սեղմելով սեղմած պահում ենք 10 րոպե։
բաց թողելուց հետո, եթե մենք ունենք դադարեցնում, միանշանակ դա արջևի հատվածն է։ Կա թյուր կարծիք աղաջրի վերաբերյալ, ասեմ, աղ տեղադրելով, բամբակը թաթախելով աղաջրով, մենք ավելորդ անգամ գրգռում ենք լորձաթաղանթը։ Ճիշտ է, գուցե տեղային տրոմբագոյացման ինչ-որ մեխանիզմ է ավելանում, կարճատև, այո, դա ավելի ենք վնասում, եթե նամանավանդ պատճառը լինի կիսելբախի հանգույցը, պատճառը լինի հետ գրիպային լորձաթաղանթի վնասում, մենք ավելի ենք գրգռում տվյալ պահին, որպես ծավալային ուղղակի բամբակ այնտեղ դադարեցնում է, բայց հանելուց հետո արունահոսությունը կրկնում է միանշանակ։ Պետք է, եթե ունենք մենք ձեռքի տակ ջրածնի պերօքսիդ 3%, շեշտում եմ 3% բժշկական ջրածնի պերօքսիդ, ոչ տան կենցաղային պերեկիսը, ժողովրդի ասած, թաթախում ենք բամբակով, թաթախում ենք բինտով, ցանկալի է բամբակով, քիչ ավելի մեծ չափով, որ դժվարությամբ նույնիսկ մի քիչ տեղադրել, այսինքն ինքը ճնշում գործադրի պատին, դնելուց հետո սեղմել, կրկին պահել 10-15 րոպե, հանում ենք ձեռքը, եթե չունենք արյուն, ամիջապես չի կարելի հանել բամբակը։ Սովորաբար գրականությունն ասում է 15-20 րոպեից հետո հանել, մենք քիչ կոկորտական ժամանակները սիրում ենք հանել 1 օր հետո, բավական երկար ժամանակ, նույնիսկ երբեմն 2 օր ենք թողնում, 2 և 3 օր, այո, եւ ամիջապես դիմել բժշկի։ Ցանկացած արյունահոսություն դա ահազանգ է օրգանիզմի կողմից, որ պետք է հիվանդը դիմի բժշկի։ Բժշկի, մենք ասացինք, որ կարող է արյունահոսությունը պայմանավորված լինել հենց քթի լորձաթաղանթով եւ մի շարք այլ համակարգերի կամ համակարգային հիվանդությունների դեպքում ունենանք արյունահոսություն։ Ну, իհարկե հասկանալի է, եթե կան ճնշման բարձրացում, ապա ճնշումը պետք է հսկել, եթե կա արյան համակարգի հիվանդություն, այդ համակարգով զբաղվել, իսկ տեղային, եթե պայմանավորված է հենց քթի լորձաթաղանթով, ինչպես է բուժական տակտիկան կատարվում, դեղորայք, վիրահատական միջամտություն, երբ է սահմանը արդեն դրվում, երբ է հարցը և ցուցում դրվում վիրահատական բուժման, ինչ միջոցառումներ է կատարվում, ինչու, որպեսզի մեր հեռուստադիտողին պարզ դառնա, որ եթե կա քթային արյունահոսություն, ինչ է նախատեսվում։ Բարի, քթային արյունահոսությունների տեղային պրոցեսները վերականգնելու համար, լորձաթաղանթի վերականգնման համար, իհարկե մենք օգտագործում ենք դեղորայք վերականգնողների պատերը վերականգնող, մակարդունակությունը բարձրացնող, դա մատչելի դեղորայք են, իրանք բավականին հեշտ հասանելի բոլորին, բնակության մեջ կա կարծիք, եկել եմ, ուզում եմ անոթս վառես, անոթս այրես։ Շատ կարևոր նախադասություն եւ հաճախ հնչեցող նախադասություն։ Այրել բառը հարաբերական է, որովհետեւ արծաթի նիտրատով կամ կապրոֆերով դա ենք այս պահին օգտագործում տեղային, բայց դա միայն աշխատում է մազանոթային արյունահոսությունների ժամանակ։ Երբ որ բարձր ճնշում չկա, երբ որ տվյալ կեղևը առաջացած, կարող է հնարավոր է պահել պատը։ Երբ որ ունենք բարձր ճնշման շիթային արյունահոսություն, դա անհնար է։ Նույնիսկ երբեմն էլեկտրոդանակով, այսինքն կոագուլյացիայով չենք կարող դա, եւ նույնիսկ սխալ է, որովհետեւ էլեկտրոկոագուլյացիայով բացում ենք ավելի նոր օջախ, որովհետեւ չգիտենք անոթի պատերի վիճակը։ Իդեպ ավելացնեմ, անոթի պատերի հետ կապված շաքարային դիաբետ ունեցող մարդկանց մոտ հաճախակի է նկատում քթային արյունահոսությունը կապված անոթի պատի փխրունությամբ։ Երեխաներին չի կարելի կատարել այդ այրել հասկացությունը, քանի որ նրանց լորձաթաղանթը բավականին վարակ է, վերնաճառը բավականին բարակ է, շատ հաճախ այդ երեխաները մեծ տարիքում դիմում են քիթկոկորթին արդեն առաջացած պերֆորացիաներով, անցքերով, երբ որ երկու կողմից նույն տեղից կատարել են այրում, լինի դեղորայքան, լինի ցանկացած ձևով, եւ ծակվել է ուղղակի մեջնապատը։ Վիրահատական միջամտությունը նույնպես հարաբերական է, եթե այնտեղ կա անոթային ցանց արդեն բավականին զարգացած, որ ոչ մի ձևով չեն կարող, ցավոք միջնապատի լորձաթաղանթը այնպիսի լորձաթաղի մեջ կարող կտրել կարել, ինքը արդեն քիչ է այնտեղ, մենք չենք կարող դեֆեկտ առաջացնել, կապել, կատարում ենք շերտազատում, ուղղակի ճնշումն ենք իջեցնում, եթե կա միջնապատի ծառություն տվյալ հատվածում հեռացվում ենք, կատարում ենք այդ երկու շերտերի շերտազատում, իհարկե կրկին համակարգային դեղորայքով, այսինքն միայն տեղային գործողություն կատարելով դա չենք բավարարում։ Վիրահատական այլ միջամտություն կարծես թե չկա, եթե տամպոնադայով, հա, դադարում է արյունահոսությունը, այսինքն կրկնա տամպոնադաների կարիք չկա, տվյալ զոնայում աշխատելը, տեղային աշխատանքը կարիք չկա, արդեն անցնում ենք անոթային պատի վերականգնման, վիտամինների բուժման, արյան համակարգի ստուգման, խորացման, ուռուցների հայտնաբերման եւ ավելի նեղ մասնագիտական հետազոտությունների պատճառ
հայտնաբերելու համար։ Շնորհակալություն, բժշկուհի, կարծում եմ, որ ձեր տված տեղեկությունները մեր ազգաբանակությունը օգուտ կտան։ Սիրելի հեռուստադիտողներ, հերթական անգամ հորդորում եմ անուշադրությամբ չմատնել ձեր օրգանիզմում կատարվող պաթոլոգիկ գործընթացներին, ճիշտ ժամանակին դիմել բժշկի և ստանալ համապատասխան բավարար և նաև արդյունավետ բուժում։ Առողջ եղեք։Արվեստ, գեղեցկություն, գիրք և ցավ։ Այս ամենն առկա է 20-րդ դարի մեքսիկացի հայտնի նկարչուհի Ֆրիդա Կալոյի ստեղծագործություններում։ Ֆրիդա Կալոյի նկարները հաճախ անվանում են սյուրռեալիստական, որովհետև նրանք պարունակում են բազմաթիվ սիմվոլներ։ Գեղեցիկ, չթարթող աչքերով Կալոյի դեմքը տառապանք և կամք է խորհրդանշում։ Իսկ մեքսիկական դասական ոճով սանրվածքը ընդգծում է նրա մեքսիկական ինքնությունը, մետիսական ծագման հպարտությունը։ Վառ ծաղիկներն ընդգծում են նկարչուհու հետաքրքրությունը մեքսիկական ազգային մշակույթի նկատմամբ։ Թիթեռները վերածննդի քրիստոնեական սիմվոլներ են, որոնք խորհրդանշում են հավատ և հարություն։ Սև կատուն ավանդաբար դժբախտության խորհրդանիշն է, փշերով ապարանջանը ցավի և տառապանքի, իսկ կոլիբրին սիրո և հաջողության խորհրդանիշն է Մեքսիկայում։ Սակայն նկարում կոլիբրին սատկած է, իսկ փշերի ծակոցներից արյուն է գալիս, գուցե հիշեցնում է Քրիստոսի տառապանքների ու Կալոյի սեփական ցավի մասին։ Կապիկը միշտ եղել է սատանայի ու հեշտասիրության սիմվոլ, բայց Կալոյի կտավներում նրա սիրելի կապիկը հաճախ հանդիպում է որպես սիրո և երեխայի խորհրդանիշ։ Ֆրիդան առողջական խնդիրների պատճառով չէր կարող երեխա ունենալ։ Մանուկ հասակում Ֆրիդան հիվանդանում է պոլիմիլետով։ Երկարատև բուժումից հետո լիարժեքորեն վերականգնվում է, սակայն մի ոտքը մնում է մյուսից բարակ մկանային ատրոֆիայի հետևանքով։ Այդ էր պատճառը, որ ամբողջ կյանքի ընթացքում Ֆրիդա Կալոն երկար շրջազգեսներ էր կրում։ Բժշկական համալսարանի ուսանող էր, երբ տեղի ունեցավ ճակատագրական ավտովթարը։ Ավտոբուսը, որով Ֆրիդան վերադառնում էր համալսարանից, բախվեց մեկ այլ մեքենայի։ Մի քանի մարդ զոհվեցին։ Երիտասարդ աղջիկը հազիվ փրկվեց համարյա մահացու վնասվածքներից։ Երկաթյա ձողը մխրճվել էր կոնքը, կոտրելով կոնքի ոսկրերը, պատառոտելով կոնքի օրգանները։ Հիվանդանոցում ամիսներ անցկացնելուց հետո նա բավական երկարատև վերականգնողական բուժում էր ստանում տանը։ Ավտովթարը վերջ դրեց բժիշկ դառնալու նրա երազանքին։ Այդ պատահարի հետևանքով Ֆրիդան ամբողջ կյանքի ընթացքում տառապում էր ցավից ու հիվանդություններից։ Անկողնուն գանված Ֆրիդա Կալոն սկսեց նկարել։ Սկզբում ձևավորում էր բժշկական ամսագրեր ու այլ պարբերականներ, համակցելով իր հետաքրքրությունն արվեստի և բժշկության նկատմամբ։ Անատոմիայի իմացությունը հետագայում էլ արտացոլվում է նրա կտավներում։ Պարկած վիճակում նկարելու համար հատուկ հարմարանքներ էին պատրաստել, հայելին ամրացված էր գլխավերևում, որպեսզի Ֆրիդան տեսնի ինքն իրեն։ Նկարչությունն ուղի էր Կալոյի համար, հասկանալու իր ինքնությունն ու գոյությունը։ Ավտովթարը և նրան հաջորդած վերականգնման շրջանի մեկուսացումը ցանկություն առաջացրին նորից վերանայելու առարկաներն ու երևույթները և նկարելու դրանք այնպես, ինչպես ես եմ տեսնում իմ սեփական աչքերով, և ոչ ավելին, ասել է Կալոն։